Ես հիացած եմ Լոռու մարզի գեղեցկությամբ։ Մի քանի տարի առաջ ես եւ կինս Շվեյցարիայում ենք ապրել։ Եվ երբ Լեռներում ես, քեզ թվում է, թե Շվեյցարիայում ես գտնվում։ Կարծում եմ այստեղ ቱրիզմի զարգացման համար լավ հնարավորություններ կան ձեր Լոռու մարզ Շվեյցարիայում։ Ոչ միայն ቱրիզմի հնարավորությունները, նաեւ համագործակցության այլ ոլորտներ եւ ուղիներ ուսումնասիրելու Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ համագործակցությամբ մարզում արված աշխատանքների արդյունքները քննարկելու նպատակով Լոռու մարզում էր Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ եւ լիազոր դեսպան Ռիչարդ Միլսը։ Դեսպանը նախ եղավ Վանաձորի Մանկատանը եւ Օրան կենտրոնում։ Ծանոթացավ հաստատությունների պայմաններին, Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցությամբ իրականացվող ծրագրերին, երեխաների իրավունքների պաշտպանության առնչվող հարցերին։ Նախ լսեց Վանաձորի Մանկատան առաջնային լուծում պահանջող խնդիրները։ Դեսպանը զրուցեց նաեւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության եւ ՄԱԿ-ի երեխաների հիմնադրամի ներկայացուցիչների հետ։ Մանկատան անձնակազմի հետ զրուցելով Ռիչարդ Միլսը շրջեց հաստատությունով, ծանոթացավ երեխաների ու աշխատակիցների հետ, կարևորելով երեխաների պաշտպանության նողված իրականացվող բարեփոխումների վերաբերյալ նրանց մոտեցումները, որից հետո ներկա գտնվեց նաև միջոցառմանը Մանկատան սաների մասնակցությամբ։ Այնուհետ հանձնեց նվեժներ։ Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպանը հյուրընկալվեց նաև Լոռու մարզպետին։ Ողջունելով դեսպանին, մարզպետը շնորհակալություն հայտնեց այցելության համար և իր խոսքում կարևորեց Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության, ինչպես նաև ամերիկյան մի շարք կազմակերպությունների աջակցության մարզում իրականացվող ծրագրերը։ Մարզպետը համագործակցությունը համարեց չափազանց կարևոր ոչ միայն մարզի տնտեսության զարգացման, այլև ժողովրդավարության կայացման, մարդու իրավունքների պաշտպանության, բաց թափանցիկ աշխատելավոճի հաշվետվողականության ամրապնդման հարցում։ Ֆինանսավորմամբ բազմաթիվ ծրագրեր են իրականացվում և գրեթե բոլոր ոլորտներում։ Մենք քննարկեցինք համատեղ իրականացվող այդ ծրագրերը, պետք է ասեմ, որ այն ընթանում է շատ բարձր մակարդակով, և դեսպանը վստահություն հայտնեց, որ գոհ է մինչ օրս կատարված բոլոր աշխատանքներից, և ցանկություն հայտնեց, որ այդ ծրագրերը հետագայում ևս շարունակվեն։ Մարզ ղեկավարը համառոտ ներկայացրեց Լոռու մարզը, նշելով, որ այն արդյունաբերական մարզ է, ուր հիմնականում գերիշխում է հանքարդյունաբերության ճյուղը։ Դեսպանն իր հերթին նշեց, որ հաջորդ այցի ժամանակ մտադիր է այցելել արդյունաբերական ձեռնարկություններ, մարզի արդյունաբերական պոտենցիալին անմիջականորեն ծանոթանալու նպատակով։ Կողմերը մտքեր փոխանակեցին նաև տեղական ինքնակառավարման համակարգի կայացման, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների և մի շարք այլ հարցերի շուրջ։ Մենք մարզային իշխանությունների և մարզպետի հետ ամուր գործընկերային կապեր ունենք։ Մենք խոսեցինք մեր համակարգի գործակցության շրջանակում իրականացվող ծրագրերի մասին, այն մասին, թե ինչպես կարող ենք ամրապնդել մեր համագործակցությունը։ Ռոբերտ Միլսն իր կողմնակցությունը հայտնելով ջերմ հյուրընկալության, ակտիվ համագործակցության, ժողովրդավարության ուղղությամբ իրականացվող ձեռնարկումների համար խոստացավ շատ շուտ վերադառնալ Լոռի։ Նետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։